Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ, Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է։ Ալցհայմերի խնամք Հայաստան կազմակերպությունը Հանրային ռադիոյի եթամատեղ ներկայացնում է նախագիծ, որի թիրախում 60 և ավելի տարիք ունեցող անձինք են։ Մենք անդրադառնում ենք տարեցնային հուզող բոլոր հարցերին՝ աշխատանքային իրավունք, հոբիներ, փոխհարաբերություններ, առողջապրելակերպ, սնունդ, ինչպես նաև տարեցներին ծառայություններ առաջարկող բուրժ հիմնարկներին, այնպես որ նոր թափ և երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօրվա մեր հյուրերն են 74-ամյա Սվետլանա Նալբանդյանը և Լիլիթ Մուրադյանը, տարեցների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահը։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք և կպատասխանեք մեզ ուզող հարցերին։ Հաճույքով։ Տիկին Սվետլանա, պատմեք ձեր մասնագիտական կյանքի մասին, որտեղ եք աշխատել և հետահայաց նայելիս, որոնք են ձեր մասնագիտական կյանքի էին ամենավարդ դրվագները։ Ընդունվել եմ Երևան նախագիծ ինստիտուտ, որտեղ դժվար էր այդտեղ այդ տարիներում աշխատանք գտնելը, և աշխատել եմ էլեկտրոտեխնիկական բաժնում, որպես դեսկզբից տեխնիկ, հետո ինժեներ, և բախտս ինչ եմ ասում բերել է, որ շփվել եմ շատ հանճարեղ ճարտարապետների հետ, որոնց հետ առիթ է եղել ոչ միայն աշխատել, այլ քաղաքից դուրս գնալ, տեսնել տեսարժան վայրերը Հայաստանի, նրանք զբաղվում էին իրենց չափագրական գործերով, մենք հիանում էինք բնությունով և շրջապատով, և պատահեց մի օր, որ մենք տեսանք, որ շրջապատը շատ կեղտոտ է։ Մինչ նրանք իրենց գործն էին անում, մենք սկսեցինք, այսպես ասած, կամավորական մեր մաքուր գործը, աղբերը հավաքեցինք, և դա դարձավ սովորություն։ Մեկ անգամ էլ գնացել ենք Ոսկեպար, նույն Բերանի շրջանում է, էլ Թամանյան փոք կրծեր Թամանյանի հետ ենք, այո, մենք սահմանամերձ գյուղեր, և այդտեղ տեսանք, որ այդ գեղեցիկ հուշարձանը վերածվել է աղբանոցի։ Մենք չվարանեցինք, ծառերից ճյուղեր պոկեցինք ու սկսեցինք ինչպիսի ահավոր աղբեր ենտեղ գումախբից բռնած, ու Թամանյանը շատ հիասմունքով նայեց մեզ, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, եթե ոչ մենքով, և այդտեղից ինձ թվում է, այդտեղից դե դրանից էլ առաջ ծնողներից եկել է իմ մոտ, հիմնավորվեց բարեգործական վոլոնտյորական այդ փոքրիկ կայծը, և իսկ աշխատանքային նվաճումներ չեմ կարող ասել, սովորական ինժեներ եմ եղել, աշխատել եմ, գործի ընթացքում երեխաներ եմ մեծացրել, կրթության եմ տվել, շատ վազվզել ենք, ավանում եմ ապրել, երեխաներ եմ բերել եմ կենտրոն դպրոց, սպորտի, դաշնամուրի, այդպես, բայց շատ հետաքրքիր է անցել իմ աշխատանքային միջավայրը, որտեվ հիանալի մարդկանց հետ է շփվել։ Այո, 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 սո չեմ կարող ասել սովորական, մենք միշտ մի քիչ սովորականից, ստանդարտներից դուրս ենք եղել, ամուսիններով իար հետ շատ վաղուց ծանոթ ենք, 65 թվականից, 71-ին ամուսնացել ենք, և 52 տարի միասին ապրել ենք, մեր երեխաներին մենք չենք ինչքան հնարավորություն ենք ունեցել բնության հետ, ես գտնում եմ, որ ծնողները պարտավոր են պատմություն, բնություն, արմատներ դրսևորելու այն երեխաների մեջ, որոնց արդյունքը ես հիմա տեսնում եմ, ստանում եմ, իմ թոռնիկը զբաղեցրեց 44 վերապատերազմին, մենք բոլորս շատ հուզված ենք, բայց նաև հպարտ, փառք Աստծո վերադարձավ, և շատ լավ երեխաներ են մեծանում, առաջմս շատ գոհ ենք բոլորից։ Այդքան հագեցած կյանքից հետո դժվար չէր թոշակի անցնելը, այսինքն որոշակի սահմանափակումներ է ենթադրում դա, և այսօր ինչպես է անցնում ձեր առօրյան տիկը։ Միչև թորնիկներին մեծացնելը կյանքը շատ հետաքրքիր էր, որտեղ ժամանակ չի ունենում, մեկը մյուս աղջկաս երեխաներին, մեկ մյուս աղջկաս, մեկին դպրոց, սպորտի, դպրոցից գնում վերցնում, տանում սպորտի, շախմատի, լողի և այլն, շատ հագեցված էր անցնում, բայց երբ որ արդեն փոքր թորնիկս դարձավ 6-րդ դասարան, իմ մոտ սկսեց շատ ձանձրալի կյանք, միայն տուն ամուսինը տան գործերը շատ քիչ էր, ու ես հայտնաբերվեց մեր սիրելի ակումբը մեծահասակների, որտեղ գնացի ու մինչև այսօր շատ ուրախ եմ, որ գնում եմ, բոլորին ես չեմ ագիտացիան, ուղղակի ներկայացնում եմ, որ այսքան հաճելի է։ Բայց քարոզ եք։ Եթե քարոզում եմ, բայց քարոզելը ստացվում է, որ ինչ-որ
շահագրգռված էս, բայց ես իրենց պատմում եմ, ցույց եմ տալի նկարները, ինչքան մենք թատրոններ են գնացել, համերգների են գնացել, թանգարաններ են գնացել, որտեղ շատերը երբեք, իհարկե ես եղել եմ ամենտեղ, բայց շատերը կան, որ չեն եղել։ Եվ քաղաքից դուրս մեքենա են տրամադրում, ես տանում են, անցած տարի մի օրում մենք գնացինք 9 եկեղեցի աշտարակի շրջանում։ Դա շատ մեծ հաճույք էր, եւ ով կային մարդիկ, որ չէին եղել, տեսան ուշականը, նա ամենտեղ։ Էլ ինչի մասին ասեմ, մեր առօրյան, այնտեղ մեր առօրյան ասումա շատ հետաքրքիր։ Ինչքան հնարավորություն ունի ասոցիացիան, չի խնայում ես ոչինչ, հյուրասիրում են, սուրճ են խմում, թե են խմում, խոսում ենք հետաքրքիր խաղեր, անչափ խաղեր կան, ձեռագործ են կան, ես շատ երիտասարդական երազելի, ոնց են խալի գործում կամ կարպետ, կարպետագործությանը շուին սովորացրեց, ես ունեմ դասգահը, որի վրա գործել եմ, ցուցահանդես ենք մասնակցել, մարաշի ասեղնագործությունն է սովորում կանայք, շատ հետաքրքիր է անցնում, այն ինչ որ երիտասարդ տարայքում մենք չենք հասցրել անենք, հիմա այստեղ ես անձամբ դա գտել եմ, իմ համար հետաքրքիր է, ունենք մենք ընկերուհիներ, որոնք նույն գծի վրա ենք, հետաքրքրվում ենք ամեն ինչով, նույնիսկ այստեղից դուրս էլ մենք իրար հետ գտնում ենք հետաքրքրություններ, նույն ես ասոցիացիայում էլ բերում եմ, մի անգամ իշլիքյուվ տայի սուպ եմ պատրաստել, փիփերտով ճաշ եմ պատրաստել, սիրում եմ համով բաներ անել ու հյուրասիրել, իսկ մի օր էլ հրավեցի իմ տուն ղափամա ուտելու, բոլորը հաճույքով գալիս են, շփվում ենք, չիմացածը նորից ամեն տարիքում կարելի է սովորել, երբեք չի կարելի ասել, որ ինչ կա անելու, ոչ, ես այնպիսի բաներ եմ սովորել այստեղ, որ դեռ չգիտեի, օրինակ շախմատ խաղալը մոռացել է, այնտեղ մենք խաղում ենք, ինչի մասին ասեմ, ամենից շատ հետաքրքիր է, միայն ես իմ հասակակիցներին կուզեմ ասել, որ մի ալարեք, վերկացեք բազմուճից, եկեք, տեսեք, ինչքան հաճելի անցնում մեր ժամանակը։ Տիկին Սվետլանա, մի հարց, դուք եթե միայն տնային հոգսերով էիք, առօրյա առևտուր, ճաշ պատրաստել, հոգնում էիք, իսկ հիմա դուք ասում եք, որ մենք մի օրում կարող ենք 9 եկեղեցի գնալ, հետաքրքիր է, այդ տարիքում չեք հոգնում այդ ակտիվությունից? Դե հոգնելը միշտ էլ կա, բայց պետք է հոգնելին տուրք չտաս, դու պետք է քեզ հաղթահարես, նախ մենք մեքենայով ենք, մեզ մեքենայով էին տանում այդ բոլոր եկեղեցիները, այստեղ իշն էլ բարձանալու որոշ ոտքային ցավի եւ այլն, բայց հաղթահարում ենք, ինչ կա այդտեղ, չէ, շատ հաճույքով, շատ հաճույքով։ Այ հիմա այս ապագայում մենք պետք է գնանք Լուսիկա Գուլեսցու թանգարանը, արդեն որոշված է, սպասում ենք, թե երբ պետք է գնանք։ Եվիճան, երբ են գնալու Լուսիկա Գուլեսցու թանգարան։ Ես էլ նոր իմացա դրա մասին, մեր համակարգողները շատ ինտենսիվ են աշխատում ու արդեն երբեմն բաց եմ թողնում ինֆորմացիան, թե կոնկրետ որ շաբաթը ուր են գնալու։ Ես ճիշտ ասած կներեք, ես ասեցի, բա երբ են գնալու, անցյալ տարվանից դուք խոստացել եք, բայց շատ միջոցառումներ են արել, դրան հերթ չի հասել, ասեց գնացել եմ, արդեն խոսել եմ, ինքը տնորեն արձակուրդում էր։ Նույնիսկ դուք եք պնդում, առաջարկում, դե գիտեք ինչ, մենք էլ պետք է առաջարկենք, որտեվ իրանք չգիտեն մեզ ինչ էլ հետաքրքրում, մենք քաղաքի պատմության թանգարանն ենք գնացել 2 անգամ, ամեն ինչ անում են, բայց բաներ կա, չեն Փարաջանովի թանգարան են գնացել, կարող են մտածել, որ բոլորին հետաքրքիր է, չէ, դրա համար մի քիչ էլ մենք ենք բանանում, ուղղորդում, այո։ Ում գաղափարն էր տարեցների ներուժը կամավորական նախաձեռնություններում օգտագործելը, և ինչ նպատակ եք դրել դրա առաջ եւ ինչ խնդիր եք լուծում դրանով։ Տարեցների առողջության եւ խնամքի ապահովման ասոցիացիան 2020 թվականին գործարկեց նորարարական մի կենտրոն 63 եւ բարձր տարիքի անձանց համար, ու գերագույն նպատակը նրանց ժամանցը, ինտելեկտուալ բովանդակալից ժամանցը, զբաղվածությունը եւ առողջությունը խթանելն էր, գլխուղեղի առողջությունը։ Ու այս ծրագրերի շրջանակնում շատ հաճախ ենք տարբեր գաղափարներ քննարկում, թե նոր հետաքրքիր ձևերով ոնց կարողանանք եւ իրենց ներուժը օգտագործել, իրացնել եւ իրենց օգնել նոր ռեսուրսներ բացահայտել եւ առհասարակ ինչպես անենք, որ մեծ հաշվով իրենց կյանքի որակը բարելավի։ Ու քննարկվող թեմաներից մեկն էլ կամավորության խթանումն էր, որովհետեւ եթե երիտասարդների
շրջանում կարելի ասել զարգացած է արդեն Հայաստանում, անելիքներ իհարկե միշտ կան, բայց արդեն որոշակի մակարդակում է ու ոչ ոք խնդիր այլևս չի տեսնում դրանում, բայց չենք տեսնում, որ մեծահասակների շրջանում լինի կամավորության գաղափարը ու առհասարակ մեծահասակները ներառված լինեն որոշակի ծրագրերում, ու մտածեցինք, որ ընտրենք այնպիսի տեղեր կենտրոնից սկսած ընդ որում, որտեղ կկարողանանք ընդգրկել մեծահասակներին։ Ընդ որում էական չէ մեր կենտրոնի այցելու մեծահասակներն են, թե մեր միջոցով հայտնաբերված այլ մեծահասակներ, որոնք կենտրոնի ցերեկային ծառայություններից չեն օգտվում։ Փորձում ենք գտնել այնպիսի կազմակերպություններ, որոնք օգտականների կարիք ունեն ու առհասարակ օգնության կարիք ունեն, փորձում ենք հասկանալ մեր այցելու մեծահասակներից կամ մեր շրջապատում գտնվող այլ մեծահասակներից, որոնք ցանկություն են հայտում ընդգրկվել կամավորական ծրագրում, ընդ որում հուսամ այս ծրագիրը նաև կխթանի, որ նոր մեծահասակներ իմանան ծրագրի մասին եւ ընդգրկվեն, փորձում ենք նրանց որոշակի պարտականությունների շրջանակում հանձնարարություններ տալ ու ընդգրկել կազմակերպություններում։ Ու գաղափարակից գործընկերներից առաջինը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի աշխատակազմն էր, որի հետ քննարկումների արդյունքում պարզ դարձավ, որ իրենք են շահագրգռված իրենց կամավորների շրջանում նորամուծություն անելուն, այսպես ասած, ու մեծահասակներին ընդգրկելուն։ Որոշակի փուլ անցնելուց հետո դասընթացներ առանձին, թե ինչ է կոնկրետ պետք անել համերգների ընթացքում կամ գրասենյակային աշխատանքների շրջանակներում, մեր այցելուները ընդգրկվեցին որպես հիմնական կամավորներ, ու հիմա տարվա ընթացքում բոլոր համերգների ընթացքում ըստ կարիքի արդեն գրասենյակում որոշակի աշխատանքներ են անում ու օգնում են հիմնական աշխատակիցներին։ Ինչ նոր բան սովորեցիք այդ ընթացքում և ինչ է տալիս այդ աշխատանքը ձեզ։ Այդ առաջի փորձս համալիրում էր, իհարկե սիմֆոնիկ նվագախմբի համերգի ժամանակ էր, մեզ այնտեղ աշխատակիցները օգնեցին, բացատրեցին մեր անելիքը, բայց դա մի բարձ ժամական շրջան էր, այդ կովիդի վատ պահերներ, որ պետք է մենք նախ մենք ինքներս զգուշ լինեինք և խնդրեինք, որ բոլոր թեկուս ընտանիքով եկած մարդիկ առանձին նստեն, որ պահպանվի, որտեվ հեռուստացույցով ցույց են տալիս եւ աշխարհն է նայում այդ սահմանը պահպանվեր, եւ շատ լավ ստացվեց, մեզ շատ շնորհակալ եղան, որտեվ իրոք մեր աշխատանքը կատարեցինք։ Այդ օրվա մեր պարտականությունը դա էր, որ օգնենք հսկիչներին, որոնք պետականորեն աշխատող են, մենք օգնենք նրանց, որ ամեն ինչ արագարվի մինչեւ սկսվելը համերգի։ Դա էր իմ առաջի օգնությունը, այսպես ասած, այդ աշխատանքի մեջ շատ գոհ մնացինք։ Ինչպես պետլանա այդ ամենում ձեզ դուր է գալի մարդկանց օգնելու կամավորական աշխատանքի մասը, թե նաև համերգը վայելելու հնարավորությունն է։ Երկուսն միասին, պալ օկտավետը պալեզին պրիատնի հետ, հաճելին օգտակարի հետ, ինչու չէ, ես չեմ կարող թաքցնեմ։ Նախ անվճար համերգ նայեցինք, որը միշտ չի հաջողվում, շատ լավ համերգ էր, մեծ հաճույք ստացանք և օգտակար աշխատանք արեցինք։ Դա իմ մեջ նստած է, ես շատ մեծ բավականություն, մարդկա ամաչմաս մամութա, ոնց գնանք ինչ-որ միջամտենք, բայց ես շատ հանգի, շատ կուլտուրական, այսպես ասած, մոտենում ենք, ասում ենք, մեր պարտականությունը այդ օրը դա էր, արեցինք, վերջացեցինք, մեզ տեղեր տվեցին, նստեցինք, համերգ նայեցինք, գնացինք տուն, և նման դեպքեր շատ, մի քանի անգամներ։ Իսկ ինչպես է կատարվում կամավորների ընտրությունը, ինչ սկզբունքով է ընտրում նրանց և արդյոք նախատեսում այս ծրագիրը շարունակական դարձնել կամ ընդլայնել։ Ծրագիրը շարունակական է, միտք ունենք ավելի ընդլայնելու և միտք ունենք նաև ներառելու այն մարդկանց, որոնք պարտադիր չէ, որ կենտրոնի ծառայություններից օգտվեն, այդ ովքեր հիմա մեզ լսում են ու իրենց մեջ կայծ զգացին որևէ բարի գործ անելու համատեղելով դա իրենց հաճույքի հետ, խրախուսում եմ, որ անպայման կապ հաստատեն մեզ հետ և հայտեն ցանկության մասին։ Հստակ չափանիշներ չկան, որոնցով առաջնորդվենք, կարևորագույն չափանիշը ցանկությունն է, որովհետև այս տարիքում ոչ միշտ է պատահում, որ անմիջապես մղվում են դեպի նոր փոփոխությունների նոր գործի։ Դա եթե կլսեն ու կզգան, որ ուզում են ներգրաված լինել, սիրով իրենց կընդունենք հարցազրույցի և հետագա պլանը կմշակենք աշխատանքի։ Կարևորագույն պայմաններից մեկը նաև այն է, որ մարդ պատրաստ լինի
իրեն ժամանակ տրամադրելու, որովհետև իվերչո կամավորական աշխատանքը տալու և ստանալու մասին է, ոչ միայն տալու, և նաև պարտադրված աշխատանքի մասին չէ, կարևոր է մեզ համար, որ առաջին հերթին մեծահասակը հաճույք զգա, օգուտ քաղի իր կատարած աշխատանքից ու առհասարակ ընդգրկված լինի մի այնպիսի պրոցեսում, որը առաջին հերթին իր համար է օգտակար։ Առաջին հերթին ասվածը երևի սխալ կլինի, փոխօգտակար է հասարակության եւ այն կազմակերպության համար, որտեղ ընդգրկված է։ Օրինակ, կենտրոնում բացի տիկին Սվետայից նաև այլ կամավորներ էլ ունենք, որոնք որ ընդգրկված են կենտրոնի առօրյա աշխատանքներում։ Օրինակ, մի ուրիշ տիկին Սվետա ունենք, որը զբաղվում է վարսահար դարմամբ, իր տարեկիցների, ընկերների մազերն է կտրում հարդարում, ինչը հրաշալի է ստացվում փոխվստահության մտնոլորտ ու առհասարակ որպես հավելյալ ծառայություն, որովհետև ոչ միշտ է հնարավոր լինում ուղղակի գումար տրամադրել ու հոգալ արտաքինի մասին։ Իսկ կենտրոնում շատ նաև դա ենք կարևորում, որովհետև կենտրոնի ժամանակը և աշխատակիցների ժամանակը մեծահասակներին է, առաջնահերթությունը մեծահասակն է։ Տարիքը բազմաթիվ առումներով խոչընդոտ չէ, և նոր բան սովորելու համար, և նոր գործով զբաղվելու համար ու առհասարակ նոր նպատակներ դնելու համար տարիքը խոչընդոտ չէ։ Կամավորներ ունենք նաև կենտրոնի աշխատակիցների շրջանում, որոնք մեծահասակ են, 67 տարեկան, 69 տարեկան, որոնք որ շատ երկար ժամանակահատված, մի կամավորներից մեկը 1 տարի, մեկը 6 ամիս ժամանակահատվածով դասընթացներ էին ունենում գեղագիտության օրը, օրվա պատասխանատուն և երգի ու պարի օրվա պատասխանատուն, որոնք երկուսն էլ Հայաստանի սահմանադրությամբ տարեցի շեմին են։ Ասում եմ սահմանադրությամբ, որովհետև ոչ միշտ է թվային տարիքը համընկնում հոգեբանական տարիքի հետ։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր արդեն թոշակ են անցել, տանն են նստած ձեր հասակակիցներին, և նրանց, ովքեր շուտով անցնելու են թոշակի, ինչպես կազմակերպեն իրենց կյանքը։ Ես առաջին հերթին խորհուրդ կտամ չծուլանան, եթե տնային գործից կարող են մի քիչ ժամանակ տրամադրել իրենց համար, իրենց հենց անձնական իրենց համար, թող չհապաղեն, անպայման գան կենտրոն, հետաքրքրվեն, տեսնեն մեր առօրյան ինչքան հետաքրքիր է անցնում, իրանց համար էլ կյանքը թող լցվի հետաքրությամբ, տունը շատ քաղցր բան է, շատ հետաքրքիր է, թորնիկներ եւ այլն, բայց դու պետք է ունենաս քո անձնական հետաքրությունը։ Ես ամբողջ կյանքում այդպես եմ ապրել, ես իմ երեխաների համար ինձ թվում է լավ մայր եմ եղել, եթե հասել եմ 8 ժամ աշխատելով սպորտի տանել, երաժշտության տանել, բարձագույն կրթության համար նախապայմաններ ստեղծել, ամուսինս խիստ է եղել, ես ձեզ ասեմ, մեր տունը միշտ կարգ ու կանոն է եղել, բայց երբեք չեմ զլացել ու ծուլացել։ Միշտ ես գտնում եմ, որ մեծահասակները հենց որ սկսում են ծուլանալ, վայ ցավում է, վայ ժամանակ չունեմ, վայ ոնց տնից դուրս գամ, այ հենց հասարակ այդ մենք որ գնում ենք կամավորության, ժամը 6-ին պետք է տնից դուրս գաս, որպեսի գնաս 7-ին հասնես քո քեզ առաջարկած աշխատանքը անես, եթե դու չունես երանդ, եթե դու չունես ցանկություն, չի ստացվի, բայց պետք է տրամադրեն, ես կանանց խորհուրդ եմ տալիս, տրամադրեն իրենց, իրենք ապրեն իրենց համար էլ, իրանք շատ շատ կանայք, ես բարեկամներ, շրջապատ ընկերուհիներ, շատ լավ մայրեր են, շատ լավ տատիկ են, բայց դա քիչ է, լիարժեք ապրելու համար դու պետք է հիշես, քո համար գեղեցիկ կյանք կազմակերպես, դա կլինի համերգներում, ընկերուներով, ես այդպես չգիտեմ ապրել եմ երիտասարդ ժամանակ, հիմա էլ եմ այդպես ապրում ու բոլորին խորհուրդ կտամ, օգտվել, ինչքան հնարավոր է, եթե ոչ հիմա, էլ երբ, այդ սկզբունքով եթե ապրեն, իրանք հասկանան, որ դա պետք է, ու սովորեն, մենք այնտեղ այնքան բան ենք սովորում, հասարակ բան ասեմ, երբ որ տունը ուզում ես մարզանք անես, միշտ մի բան խանգարում ա, վայ զանգեցին, իսկ մենք այնտեղ հոգի ամեն տեսակի մարզանքներ անում ենք, և ուղեղի հետ կապված, և մեր մարմնի տարբեր մասերի հետ կապված, բա դա քիչ բան ա, եթե ես տանը անդատ ասում են լավ հեսականում ու չեմ անում, բայց այնտեղ մենք արդեն ունենք մեր ժամը, պետք է գնանք ու բոլորը 30-20-15 հոգի հավաքվում ենք ու բոլորս իրար չխանգարելով անում ենք մարզանք, ձերքի վարժություններ կա, որ մենք չենք կարողանում, խառնում ենք, բայց համբերատար ասում ենք լավ, այսօր չստացվեց, վաղը կստացվի, դա մեր ուղեղի համար ա, այնպես որ ես առաջարկում եմ չալարել,
հայ կնոջ ալարկոտությունը իրեն շատ հնասաբերում։ Ես ապրել եմ Ռուսաստանում, գիտեմ, նրանք իրանց շատ են սիրում։ Մեր կանայք իրենց չեն սիրում։ Ես կուզեմ, որ իրենց սիրեն և կտեսնեմ, որ հետաքրքիր կլինի կյանքը նույնիսկ 60-ից, 70-ից հետո էլ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Տիկինս վտանայի վերջաբանը շատ լավն էր և հուսանք, որ շատ մարդիկ, որ լսում են մեզ, կհետևեն ձեր օրինակին և կմիանան այս նախաձեռնությանը։ Ակտիվ եղեք, լսեք մեզ հանրային ռադիոյի, ինչպես նաև Ալցհայմերի խնամք Հայաստան կազմակերպության Facebook-յան էջերում, հաղորդման մեկնաբանության դաշտում գրեք ձեր կարծիքը, ինչպես նաև ձեզ ուզող հարցերի մասին։ Առողջ և երկար կյանք եմ մաղթում։